Բացասական և կործանարար ծրագրերի գործողության դադարեցում, կերպարանափոխման աղոթք։ Կարելի է արդյոք աղոթքի միջոցով աշխատել մեր տոհմի, մեր բոլոր հարազատների հետ։ Ոչ միայն կարելի է, այլև պետք է։ Որպեսզի դա անեք, դուք պետք է պատկերացնեք ձեր ամբողջ տոհմը տոհմածառի ձևով և աշխատեք ձեր բոլոր վիրավորանքների և դժգոհությունների հետ։ Փորձեք օգնել ձեր բոլոր նախկին և ներկա բարեկամներին, մաքրելով ձեր միտքը և ձեր գիտակցությունը։ Աղոթքի վերջում պետք է պատկերացնեք, թե ինչպես է ձեզանից դեպի ձեր յուրաքանչյուր նախնիին հոսում անվերապահ սեր և երախտագիտություն ձեր կյանքի համար, որ նրանք փոխանցել են ձեզ Արարչից։ Եվ թող ձեր սերը վերափոխի ոչ միայն ձեզ, այլև ձեր նախնիների հոգիներն անցյալում և ձեր սերունդներինը ապագայում։ Ձեր միջոցով նրանք կարող են ներել և ընդունել միմյանց։ Դուք կմիացնեք ձեր բոլոր նախնիներին իրար հետ, կզգաք, թե ինչպես է նրանցից յուրաքանչյուրը ի պատասխան սկսում օրհնության էներգիա ուղարկել ձեզ։ Դուք կարող եք գիտակցել ձեր իրական խնդիրը, ինչպես նաև ձեր տոհմի առաքելությունը։ Մեզանից յուրաքանչյուրը ունի Աստծո կայծը, մենք բոլորս ըստ էության աստվածային ենք։ Սակայն աշխարհի արարումից մինչև այսօր մեր մեջ ճանապարհին այնքան սխալ, ավերիչ մտքեր ու արարքներ ենք կուտակել, որ հիմա շատ դժվար է ապրել այս ամենի հետ։ Ստացվում է, որ մեզանից յուրաքանչյուրն իր մեջ կրում է մեր ողջ տոհմի հիշողությունը։ Այո, դա այդպես է։ Եվ այսպես մենք իրոք բոլորս կապված ենք միմյանց հետ անտեսանելի կապերով, և մենք բոլորս պատասխանատու ենք այն ամենի համար, ինչ տեղի է ունենում մեզ հետ և շրջապատող աշխարհի հետ։ Բայց այդ ժամանակ ստացվում է, որ որպես ցեղի ներկայացուցիչ, մեզանից յուրաքանչյուրը կարող է դադարեցնել այն բացասական կործանարար ծրագրերի գործողությունը, որոնք ժամանակին սկսել են ազդել, սկսած մեր նախնիներից։ Բայց ինչպես դա անել։ Շատ պարզ։ Ազատ կամքի օրենքը գործում է։ Բացասական կործանարար ծրագրերը մտապատկերներ են, որոնք ինչ-որ կերպ ներ են դրվել մարդու մեջ։ Մեկ մտապատկերը կարող է չեզոքացվել մեկ այլ ավելի ուժեղ մտապատկերով։ Առավել ևս, որ դա ձեր սեփական ծրագիրն է, և դուք որպես տեր կարող եք նրա հետ անել այն ամենը, ինչ ուզում եք։ Կարևորը ձեր գործողությունների անկեղծությունն է։ Սիրո, ներման և երախտագիտության միջոցով մենք փոխում ենք մեր ծրագրերը, մաքրում ենք մեր ենթագիտակցական միտքը։ Սերը հզոր փոխակերպող ուժ է տիեզերքում, որը կարող է փոխակերպել տոհմի հին կործանարար ծրագրերը, ազատելով հսկայական քանակության էներգիա։ Հիմա փորձենք գործնականում այն, ինչի մասին մենք խոսեցինք։ Աղոթքի միջոցով մենք կփոխակերպենք մեր տոհմի հին ու նոր ավերիչ ծրագրերը, ազատելով հսկայական քանակության ստեղծագործական էներգիա։ Կերպարանափոխվելու աղոթք։ Հեռացրեք խանգարող ձայները։ Նստեք, փակեք ձեր աչքերը և ձեր մեջքը պահեք ուղիղ։ Հանգստացրեք ձեր շունչը։ Ուշադրություն դարձրեք, թե ինչպես է շնչառության հետ հանգստանում ձեր միտքը։ Ձեր տոհմի պատկերը պահելով ձեր առջև տոհմածառի ձևով, մտովի կրկնեք աղոթքի խոսքերը։ Ես դիմում եմ մեր տոհմի բոլոր ներկայացուցիչներին և նրանց, ովքեր որևէ շփում են ունեցել կամ ունեն մեր տոհմի հետ։
Ես ընդունում եմ ձեզ սիրով իմ սրտում։ Դուք, ես և շրջապատող աշխարհը մենք բոլորս մեկ ամբողջություն ենք։ Դուք եկել եք իմ կյանք ինչ-որ պատճառով։ Եվ ես ամենայն պատասխանատվությամբ գիտակցում եմ, որ մասնակից եմ քո խնդիրներին, քանի որ գիտեմ, որ այն ամենը, ինչ տեղի է ունենում իմ կյանքում և անցյալում, իմ մտքերի և արարքների արդյունքն է։ Ես զղջում եմ իմ կատարածի համար և իմ ազատ կամքով ես չեզոքացնում եմ իմ բոլոր ավերիչ ծրագրերը քո նախնիների և քո ամբողջ տոհմի նկատմամբ։ Ես ներում եմ քեզ և քո նախնիներին իրենց բոլոր սխալ մտքերի և արարքների համար։ Որոնք կատարվել են միտումնավոր կամ ակամա։ Իմ նախնիների հանդեպ աշխարհի ստեղծումից մինչև այսօր։ Եվ դու ներիր ինձ և իմ ամբողջ ազգը, որովհետև մենք չէինք հասկանում, թե ինչ էինք անում։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք եկել եք իմ կյանք և օգնում եք ինձ մաքրել իմ մտքերը և ազատվել բոլոր հին ու անարգի բաներից։ Դառնալով ազատ, վերափոխվել և երջանիկ լինել, ապրելով ճշմարտությամբ և խղճով։ Ես սիրում եմ քեզ և սիրով օրհնում եմ քո ամբողջ տոհմը։ Մաղթում եմ ձեզ ու ձեր ամբողջ տոհմին երջանկություն և բարօրություն։ Եվ թող իմ բոլոր սխալ մտքերը, համոզմունքները ու գործողությունները որոնք հանգեցրին քո ցավին ու տառապանքին, վերափոխվեն արդար մտքերի ու արարքների, և թող նրանք երջանկություն բերեն մեր տոհմերին և ողջ աշխարհին։ Թող երկրի վրա տիրի սեր, խաղաղություն և համընդհանուր բարօրություն։ Թող լինի այդպես։ Ես ընդունում եմ քեզ սիրով իմ սրտում։ Ներիր ինձ և իմ տոհմը։ Ես օրհնում եմ քեզ։ Ես ներում եմ քեզ և ձեր տոհմը ու սիրով օրհնում եմ։ Մաղթում եմ ձեզ երջանկություն և բարօրություն։
Այժմ աստիճանաբար արթնացեք և բացեք ձեր աչքերը: Որքան ժամանակ կարդալ այս աղոթքը: Այնքան, որքան անհրաժեշտ է: Բացասական ազդեցությունները փոխակերպվում են, այսինքն մաքրվում են աստիճանաբար: Դուք ինքներդ կտեսնեք և կզգաք: Գլխավորը դա անել անկեղծ և սիրով: Այս աղոթքը կարելի է կարդալ նաև կոնկրետ մարդու կամ հիվանդի համար: Առաջին հերթին ձեր մոտ կվերանան տհաճ զգացմունքները: Հոգու մեջ խաղաղություն կլինի, իսկ մտքում լուսավորություն, քանի որ դուք վերափոխում եք, վերացնում եք հին ավերիչ ծրագրերը, որոնք անցյալում շատ տհաճ բաներ են ստեղծել: Բայց ամենակարևորը այն է, որ խորը փոփոխությունները ձեր ներսում անպայման կանդրադառնան շրջակա աշխարհում: Եթե դուք կարդում եք աղոթքը կոնկրետ անձի համար, ապա այդ մարդը, ում համար դուք կարդում եք աղոթքը, սկսում է փոխվել: Եվ ոչ միայն այդ մարդը: Առաջին հերթին փոփոխությունները սկսում են տեղի ունենալ ձեր հետ: Փոփոխությունները, որպես կանոն, տեսանելի չեն միանգամից մի քանի պատճառներով: Նախ, քանի որ դուք մենակ չեք այս աշխարհում, կան նաև այլ մարդիկ, և նրանք նույնպես ունեն իրենց մտքերն ու ցանկությունները, այդ թվում բացասական, կործանարար: Եվ իրենց կործանարար մտքերի ուժը ձեր գործողություններից հետո դառնում է ավելի թույլ: Երկրորդը, շատ բան կախված է ձեր անձնական ուժից: Որքան մաքուր է ձեր միտքը, այնքան արագ կլինեն արդյունքները: Ինչ-որ ժամանակ է պետք, որպեսզի ձեր հին մտքերն ու համոզմունքները ամբողջովին վերափոխվեն, վերածնվեն նորերի և այդ նորերը թափ հավաքեն: Ցանկացած գործողություն իր պտուղներն է տալիս: Վատ գործողությունները տառապանք են բերում, իսկ բարությունը բարի պտուղներ: Բայց երբ դուք տնկում եք ծառ, դուք չեք ստանում պտուղը անմիջապես: Նախ սերմը պետք է աճի, ապա բողբոջից հայտնվում են ծաղիկներ և միայն դրանից հետո պտուղները, որոնք ի դեպ հասունանում են մի որոշ ժամանակ անց, ինչպես ցանկացած գործողության ժամանակ, այդ թվում ստեղծագործական: Բարի գործերը ճիշտ ժամանակին կբերեն իրենց քաղցր պտուղները: Բայց փորձեք դա անել ոչ հանուն արդյունքի: Պարզապես մաքրեք ձեր միտքը: